Si vi kem, Paun Abrahamian, ինչպես դուք նշեցիք, ադրբեջանցիների իմանալով, որ տեղակայման այդ տեղը մոտենում ռուս զինվորականներ, այնուամենայնիվ կրակ են արձակել նրանց ուղղությամբ, նույնիսկ վիրավորներ կան, ռուսական կողմից արձագանք չկար այս առումով, արդյոք կարելի է սպասել այդ արձագանքին, որովհետև մենք տեսնում ենք, հայկական Հայաստանի դեպքում Ռուսաստանը նույնիսկ խոսքի մակարդակով անմիջապես արձագանքում, իսկ Ադրբեջանի դեպքում նույնիսկ կրակում են զինվորականների վրա, իրենք չեն արձագանքում եւ այս միջադեպը հնարավոր է, որ Ռուսաստանին իր վերջո սթափեցնի եւ զսպող գործողություններ իրականացնի Ադրբեջանի ուղղությամբ։ Եվ նաեւ ձեր ասած էսկալացիայի հնարավորության դեպքում խաղապաների դեպքում այնտեղ լինել ինչպես կարող է ազդել լինել հավանականության վրա։ Տեսեք, շատ դժվար է ասել, թե Ռուսաստանի արձագանքը ինչ մակարդակով կլինի, որպես կանոն ռուսական կողմը, ինչպես Հայաստանում, այնպես էլ Արցախում փորձում է ձեր ասած այդ սիգնալները կամ ազդանշանները հասնել ավելի շատ այլ խողովակներով, ոչ հանրային խողովակներով, ակնհայտորեն և Սյունիքում տեղակայված ռուսական զորքերը և նաև որոշակի առումով ԵՄ-ի դիտորդական առաքելությունը քաղաքացիական որոշակի խոչընդոտներ ստեղծում են Ադրբեջանի համար, որովհետև եթե նույնիսկ այդ պահին էլ արձագանք չի լինում հանրային հրապարակային առումով, բնական է, որ դրանք տարբեր զեկույցներում են տեղ գտնում, նաև որոշակի առումով ազդում տարբեր կառույցների կամ տարբեր սուբյեկտների ընդհանուր դիրքորոշումների ձևավորման մասով։ Ընդ որում ես նաև ուզում եմ տեղեկացնել, որ ադրբեջանական ագրեսիվությունը դրսևորվում է ոչ միայն Հայաստանում, այս վերջին դեպքով պայմանավորված, այլ նաև Արցախում 44-օրյա պատերազմից հետո, երբ ռուս խաղապանները տեղակայվել են Արցախում, այդ փուլում էլ տարբեր դրվագներում դրանք դրսևորվել են, հատկապես ճգնաժամային փուլերում, սկսած Փարոխի, Ղարաբաղի ուղությամբ ադրբեջանական ներխուժումներով, վերջացրած նախորդ տարի օգոստոսին Բերձուրի շորշ ստեղծված իրավիճակով, երբ Ադրբեջանը տարբեր բարձունքների նկատմամբ վերահսկողություն էր սահմանում և դա բացի երկկողմ զոհերից նաև ուղեկցվում էր ռուս խաղապաների հետ տարբեր միջադեպերով, որի մասին կարծես թե շատ չբարձրաձայնվեց կամ դրա ժամանակը նույնիսկ այդ ժամանակ էլ չի եղել։ Այսինքն սա նոր դրսևորում չէ, ես դա չեմ տեսնում, որ շատ ակտիվ հանրային դաշտում դրսևորվել է և Ռուսաստանը դրան արձագանքել է, բայց ենթադրում եմ, որ դրա հետ կապված այլ դիվանագիտական խողովակներով ամեն դեպքում աշխատում են, որովհետև այն ինչ որ տեղի ունեցել երկու օր առաջ Սևլեջի հարակի տարածքում, այնինչ այս վերջին 2.5 տարվա ընթացքում տեղի ունենում Արցախում ադրբեջանցիների և խաղապաների միջև, բնականաբար դա չի բխում Ռուսաստանի շահերից, որովհետև դա հարված է և իրենց ռուսական զինվորականության շահերին և բնականաբար Ռուսաստանի դերակատարությանն ու հեղինակությանը այս տարածաշրջանում։